հաճախ մեզ հարցնում են, որ մարդիկ, որոնք որ սպորտով են զբաղվում, կարելի է օգտագործել համապատասխան հավելումներ սպորտային ավելի բարձր արդյունքներ գրանցելու առումով։ Պետք է ասել, որ եթե սպորտային այդ հավելումները, կենսակտիվ պրեպարատները, որոնք օգտագործվում են, հստակ ստուգված լինեն և պարունակեն այն նյութերը, որոնք միայն գրված են նրանց վրա, ապա կարելի և համարել ընդունելի, սակայն երբեմն ոչ բարձր որակի կամ տարբեր կասկածելի երկրներից բերված պրեպարատների մեջ հնարավոր լինեն հորմոնալ նյութեր, որոնք որ չգրվեն իրենց բաղադրամասի վրա, ուստի և պատճառ հանդիսանան արդեն երկրորդային մեխանիզմով արական սեռական հորմոնների պակասի, քանի որ պարունակելով բիոլոգիական ակտիվ նյութերը, այսպես ասած, չնշված իրենց մեջ, բայց իրականում պարունակելով հորմոն ակտիվ նյութեր, նրանք կարող են պատճառ հանդիսանալ մեր սեփական հորմոնների սինթեզի ընկճման, որը արդեն իսկ վտանգավոր է հետագայում մեր այդ մարդկանց սեռական առողջությունը, հատկապես նաև վերարտադրողական առողջությունը, պատճառ է հանդիսանում երբեմն նաև անպատխության զարգացման։